Բարև ձեզ, մենք Ռազմիկ Ստեփանյանի անվան միջնակարգ դպրոցի սաները, ես Անի Մարգարյանս Եվ ես Նայրա Նավասարդյանս հարցազրույց ենք վերցրել դպրոցի ինտենսիվ այգին մշակող Թամարա Եղիազարյանից։ Քանի տարում կարելի է ստանալ առաջին լիարժեք բերքը։ 2-3 տարում կարանք ստանանք լիարժեք բերք։ Ինչպես կարելի է առավելագույն եկամուտ ստանալ ինտենսիվ այգուց։ Եթե ճիշտ մշակենք, սրսկումներն անենք ժամանակին, կունենանք լավ բերք։ Ինչպես պետք է ճիշտ ջրել ինտենսիվ այգին։ Ինտենսիվ այգին ջրում ենք կաթիլային ձևով, հա, իր ժամանակին, ամբողջ օրը կաթիլայինը միացրած է բույսերի վրա։ Ինչպես պայքարել վնասատուների և հիվանդությունների դեմ։ Սրսկումները կատարել ժամանակին։ Այդքանը։ Որքան հաճախ պետք է էտել պտղատու ծառերը։ Պտղատու ծառերը էտում են գարնանը կամ աշնանը։ Բարև ձեզ, մենք Ռազմիկ Ստեփանյան։ Բարև ձեզ, մենք Ռազմիկ Ստեփանյանի անվան Անի Մարգարյանս Եվ ես Նայրա Նավասարդյանը։ Բարև ձեզ, մենք Ռազմիկ Ստեփանյանի Եվ ես Նայրա Նավասարդյանս հարցազրույց ենք վերցրել դպրոցի ինտենսիվ այգին մշակող Թամարա Եղիազարյանից։ Միջնակարգ դպրոցի սաները, ես Անի Մարգարյանս Եվ ես Նայրա Նավասարդյանս հարցազրույց ենք վերցրել Նայ, սա Եվ ես Նայրա Նավասարդյանս հարցազրույց ենք վերցրել դպրոցի ինտենսիվ այգին մշակող Թամարա Եղիազարյանից։